Ազգային ժողովի պատգամավորների օրենսդրական նախաձեռնության շրջանակներում ձեր քննարկմանը ներկայացված օրենքի նախագծի համաձայն առաջարկվում է երկարաձգել սահմանված կարգի խախտումամբ պարտադիր զինվորական ծառայության չանցած և 27 կամ պայստազորի սպայական կազմի համար 35 տարին լրացած քաղաքացիների նկատմամբ օրենքի գործունեությունը տարածելու ժամկետը, մինչև 2019 թվականի դեկտեմբերի 31-ը, ինչպես նաև ուժը կորցրած ճանաչել օրենքի գործունեությունը դադարեցնելու վերաբերյալ դրույթը, որի համաձայն օրենքն ուժը կորցրած պետք է ճանաչվի 2020 թվականի հունվարի 1-ից։ Նախագծի ներկայացումը հիմնավորում է նրանով, որ այն հնարավորություն կտա պարտադիր զինվորական ծառայություն խուսափած և համապատասխան տարիքը լրացած քաղաքացիներին վճարել օրենքով սահմանված համապատասխան գումարը և վերադառնալով հայրենիք ազատվել քրեական հետապնդումից։ Հատկանշական է, որ օրենքը հանդիսացել է կոնկրետ ժամանակահատվածում, կոնկրետ քաղաքական և տնտեսական հիմնավորվածության շրջանակներում պետության կողմից դրսևորված խրախուսական բնույթի ակտ, որը հնարավորություն է տվել օրենքի նորմերի կիրառմամբ դադարեցնել պարտադիր զինվորական ծառայությունից խուսափած անձանց քրեական հետապնդումը, սակայն օրենքի գործունեության ժամանակային ընթացքը ցույց է տվել, որ այն փաստացի դարձել է պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու միջոց կամ այն խթանելու հանգամանք, որի արդյունքում 18 տարին լրացած շատ քաղաքացիներ, հույսը դնելով օրենքով կարգավորող հարաբերությունների և դրանում սահմանված ժամկետների պարբերաբար երկարաձգումների վրա նախընտրում են Հայաստանը լքելու միջոցով խոսափել զորակոչից, այնուհետև զորակոչի համար սահմանային տարիքը լրանալուց հետո վճարել համապատասխան գումարը և ազատվել քրեական պատասխանատվությունից, ինչ իրավահավասարության ապահովման սահմանադրական սկզբունքի տեսանկյունից արդարացի չէ իրենց սահմանադրական պարտականությունը կատարած քաղաքացիների նկատմամբ, որոնք որ հիմա բնակվում են Հայաստանի Հանրապետությունում։ Բացի այդ, չնայած վերջին տարիներին զինվորական ծառայության գրավչության ապահովման գործընթացում կատարված իրական քայլերից զինվորական ծառայության զորակոչից խուսափող անձանց թիվը չի նվազում, ինչը մեր կարծիքով կապված է նաև սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայության չանցած քաղաքացիների մասին օրենքի առկայության հետ։ Պարոն վարչապետ, փաստացի ու խոսքը գնում է 1992 թվականին ծնված, մինչև մարտի 1-ը ծնված քաղաքացիների մասին, որոնք որ խուսափել են առաջի անգամ 2010 թվականի զորակոչի ծամառային։ Պատկերացնում եք 2010 թվականին ինչ որ անձնավորություն խուսափել է ծառայությունից և 9 տարի հետո մենք սկսում ենք իրեն նորից ազատել, լրիվ այլ տնտեսական և քաղաքական պայմաններում են գտնվում։ Վերոգրալի համատեքստում կառավարությունը նպատակարմար չի գտնում խրախուսական բնույթ ունեցող օրենքի գործողության ժամկետի հետաձգումը այն նույն պայմաններով, որոնք գործում են օրենքում։ Խնդրում եմ համանացյան տալ ներկայացված օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկությունը։ Շնորհակալություն, պարոն տոնայան, մենք ըստ էության ինչ ենք ասում։ Ասում ենք, որ այս երկար անունով օրենքի երկարացում, որ այն մասին էր, որ քաղաքացիները ներկայանում էին և ամեն խուսափած զորակոչի դիմաց գումար էին վճարում և ազատվում էին քրեական պատասխանատվությունից, այդ օրենքի երկարացում այլևս չի լինելու։ Եվ հետևաբար, բայց այդ օրենքը շարունակում է ուժի մեջ մնալ մինչև սույն թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ։ Եվ ըստ էության, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այն քաղաքացիները, ովքեր դեռ մտադիր են, ընդ որում այս օրենքը փաստորեն վերաբերվում է շատ մեծ թվով մարդկանց, այսինքն այս պահին մինչև ամսի 31-ը մենք ունենք միջայլոց հաշվարկ մոտավորապես քանի մարդու վրա, մի քանի հազար մարդու վրա տարածվում է, չէ՞ վստահաբար։ Այո, պարոն վարչապետ, մոտ դա վերաբերում է այս պահին մոտ խուսափողների, որ արդեն օրենքի իրանց նկատմամբ կիրառելի է, որ արդեն կիրառելի է մոտ 3000 մարդու, ընդհանուր առմամբ 6-ը, որոնք որ դեռևս վաղուց չեն եկել։ 27 տարին լրացածները քանիսն է մոտավորապես։ Մոտ 22000-ի չափի։ Ահա։ 27 տարի,
Զեկուցում եմ, որ բավականին քանակը դիմումների մեծացել է հիմա։ Հիմա շատ կարևոր է արձանագրել հետևյալը, որ միջև դեկտեմբերի 31-ը ուժի մեջ է, և նրանք, մեր սիրելի, այն սիրելի հայրենակիցներ, ովքեր համարում են, որ լավ չի, որ մենք այլևս չենք երկարացնելու այս օրենքի ուժը, նրանք հնարավորություն ունեն հենց այսօր ինքնաթիռի տոմս առնել, գալ Հայաստան, այս բոլոր պրոցեդուրաները անցնել և նոր տարիներ նշել Հայաստանի Հանրապետությունում։ Այնպես որ արձանագրենք, որ այս օրենքը այլևս չի երկարաձգվելու, այլևս չի լինելու այս օրենքը։ Եվ այս օրենքը գոյություն ունի մինչև 2019 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ։ Հունվարի 1-ին 12:00-ից հետո այս օրենքը այլևս գոյություն չունի։ Խնդրեմ, հարցեր այս կապակցությամբ։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։